դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Կանանցից մեկը հիմա նաև բերմայի ենթարկվեց բախում տեղ ունեցավ ոստիկանի և այդ կնոջ միջև իսկ մինչ այդ կանայք ձվեր և նաև ներկ նետեցին կառավարության շենքի կողմը նաև կարմիր մեխակներ։ Մականայք փորձում են կանխել ակցիայի մասնակիցներից մի կնոջ բերման ենթարկվելը։ Չերոս ավեկ։
հարգելի հետևորդներ, մենք նկատեցինք, թե ինչպես են բռնյուշ գործադրելով առնվազն 4 տղամարդով մի ակցիայի մասնակցի հեռացնում։ Մի քանի կանանց բերման ենթարկեց ոստիկանությունը եւ այս պահին շարունակում են ակցիայի մյուս մասնակիցները կառավարության առջեւ իրենց ակցիան, բողոքի ակցիան, եւ նրանք փորձում են այդուհանդերձ ներս խուժել դեպի կառավարության շենք։ Ասկերներ, ասկերներ։ Look at the number.